ega masura de mish tiga namasan ritmik va duk linek et martan savakov el voki utsa gapa vot da kich avinum yete zeznis chem haskana da yete urishits khntsrom asek umits meng yertov gumasimay Ես ասում եմ, որ մենք տարբեր լեզվի ամբողջություն ենք, ես օրինակ բերեցի նաև լեզվի դաշտում բարբարները, բայց ես չասեցի, որ մենք պետք է հրաժարվենք մայր լեզվից, արևելահայերեն գրական լեզվից և վերադառնանք բարբարներին։ Իմ շատ լավ բարեկամ Հրանտ Պատևոսյանը, երբ ներկայացնում էր Հայաստանը գյուղացիներին, պարզ մարդկանց, նրանց խոսքի մեջ երբեք չեք գտնի բարբար, բայց երբեք մտքով չի ասնի ձեր, որ այդ խոսողը կեղծ հայերենով է խոսում։ Խնդիրը այս է, որ դու ունենաս քո երաժշտական ամբողջությունը, բայց այդ բանահյուսության տարբեր աղբյուրները, ապունքները մտնեն և հարստացնեն ամբողջը, բայց ոչ թե որ իր իշխող լինի, ռաբիսը կամ իշխող լինի, ես այդպեսի բան չասեցի, ես ասեցի, որ ամեն մեկը պետք է հիմք դառնա մայր լեզվին, մայր կառույցին սնելու ուղղությամբ, և որպեսի ոչ մեկին չանաժարվենք, ես դա եմ ասում, բայց ամբողջը պետք է լինի Արամ Խաչատրյանի երկրորդ սիմֆոնիան, պետք է լինի Ջուտակի կոնցերտը, և այսպես եթե շարունակենք, դասական արժեքները դրանք են իմ պատկերացմամբ երաժշտության մեջ, թեև կա նաև անշուշտ կենցաղի երաժշտությունը, կա նաև պարզ կիրառական երաժշտություն, օրինակ համար, երբ դու մի որևէ խանութի ցուցաբերք ես գեղեցկացնում, հրավիրում ես նկարիչ, դա մասնագիտություն է, այս նկարչությունն էլ է, այսինքն դա էլ է պետք, բոլոր նկարիչների տեսակները, մեկը որ հագուստ է ներկում, նա էլ է նկարիչ,